ասում ես, էլի ոնց է խմած, մմած, հա։ Չես կար ասես։ Ենիան նա պես է։ Այսինքն այս քարերին է բախվել էլի։ Չէ, հա այն իր դիմապակին չի։ Վերևից անգե։ Չէ, վերևը ի՞նչ է։ Ձորապի ճանապարհն է, հա։ Հա, այսինքն վերևից է։ Բակտերիերը չկան։ Համար թոքան վերսն տանեն։ Ձորապի գյուղապետը։ Թե ագարակի։ Այս հետևիննա դիմապակին հենա։ Ընդ բիտոնի շպալել կա հետ էլ է շուրեկաց։ Խպել է էլի։ Ես թվում է կարավարումը գործին է հատրել է շպալում։ Կարես եմ, բայց մի ինչ պտի անեն եսի։ Դե իմա էվակուատորը կանչեն է կա։ Կրանով թոգա դզի, թե վարձասմի դնի տանի հողա իմանում։ Ես այս իրա բախման իրա հարվածի տեղն է, նայ։ Այս ես է իրա հարվածի տեղն է, տես։ Խպետ ընց։ Ու ոչի բան, իրա խոտով էլ հելավ։ Այո, իրա խոտով հելավ, ով կպատկերացներ է դիտիք չելույա դիտիք։ Տվյալ բան, ոչի բան չկա, չէ, հա։ Զանգեցին գրանցումը ճշտ է, բայց եսի նախին տիրոշ գրանցումը կներ, որտեղ համարները շատ հինա, Երևանի գրանցումը է, բայց մեքենայից ցգալ տիրապետով ապաց ցալինի բնակ չէ։ Հա։ Եդեր նայդ։ Վահագը։ Վահագ չես ասել, մա դեպքը։ Որա որդից հասցնենք, որդից հասցնենք։ Վահագ էսօր քան էսի որոր դեպքը տա։ Չեմ կարող ասեմ։ Այն որ ասպա մաստարայից բրնած, ապրանի տարածքից բրնած, ախավոր վիճով։ Ինչ է։ Բարես, բարես։ Ագանքերը։ Համայնքապետին բտզանգ էի, էլ։
Մեսի որ կիլոմետրն է։ 35։ Երևան Գյումրի, չէ՞։ Երևան Գյումրի 1-35 կիլոմետր։ Բալոնա, չէ։ Հա, լավա չի պայթե։ Չամփան չէ, լավա։ Ուժեղ մշակում են աղու ավազով։ Միջևը լռի վայր։